Բարի լույս սիրելիներս, այսօր վերջապես որոշել ենք շոփինգ վլոգ նկարել, դուրս ենք եկել տանից, դեռևս 3-ի հետ եմ, ողջույն, Անգելը քնած էր հլը, հետո ինքը կարտնանա կմիանա, արևա չեմ կարում ձեզ նայեմ, գնանք, տեսնենք, այսօր ինչ գնումներ ենք անում, արդեն գնած տան ապրանքներն էլ հետը, եւ մի խոսքով ինչ կգնենք, մի հատ ամբողջական շոփինգ վլոգ պատրաստեմ ու կներկայացնեմ ձեզ։ Դե ինչ գնացինք։ Ահա, արդեն ներսում ենք։ Այստեղ երեխաների համար նախատեսված բաներ կա։ Դրա համար եմ սկուճուրներին էլ բերել, որ իրանք էլ մասնակցեն։ Հետաքրքիր բարբիներով, եթե հիշում եք, անցած տարի էլ հենց այս նույն ժամանակ ու ես նկարած տեսանյութ էլ ունեմ, այն Ազայկան տեսավ ու բազեց բարբիներին։ Այնտեղ խաղեր կա երեխաների համար։ Ահա, այստեղ էս խաղնա, որ պետք է սեղմեն։ Զեկա, դու կարմիրները պետք է սեղմես։ Հեսա զոյ։ Զեկա, հեսա, զեկա։ Զեկա, հեսա, զեկա։ Կան եկել, այստե բարբիների աշխարհ։ Ալեն։ Դավա։ Նյու Յորքերում արդեն այսպիսի զեղչերա ամբողջ ամառային տեսականու համար, շորտերը այսպես ամենօրյա, այսպես զեղչերը 5 եվրո, այսպիսի սուրճազգեսներ, այսպիսի գեղեցիկ շրջազգեսներ կան, որոնք 17 եվրոից ձեղչվել են 10 եվրո, այս կանաչը կա ու այս ամենասիրունն է կարծիքով, շատ սիրուն է։ Այսպիսի գույներ կա։ Հետաքրքիր է, որ այս գույնը ավելի մատչելի է, 5 եվրոյ է ձեղչվել, իսկ սրանք դեռ 10-ը։ Այս տեսակները 7։ Այսպեսին 7-ն ունպես 10։ Հետաքրքիր ենք։ Մինչ ես նկարում էի, Էլենս արդեն ընտրել էր, ահա, հանդերձարանում հակելա, ընտրել էր վերնաշապիկը և կիսաշրջազգեստը, սև սպիտակի մեջ շատ սիրուն էր, և այս ջինսի տաբատը, որը ևս լավն էր, և իր սրտով էր, և ինձ էլ դուր եկավ։ Գնացինք, շնորհավոր բոլես, գնանք տեսնենք մեր գժուկները ուր են։ Դեղ են ասում են։ Հա, ունդ են մտնենք։
Ոչիկները հերմից հեռու էր եմ ազոյ, այդ Ձոյ, Ձոյ, չի տեսել Ձոյ, ինչ, ճանա, կանգնամ են բարդիների մողոր, հա, դե արի կոչիկներ թակի, Ակի վերջ։ Դեսեմ ինչ նվեր ստացար։ Ինչ ես նվեր ստացել։ Հելի ցիս դուր։ Բերելը տեսնենք այս։ Բեր։ Սարմարանի, ոխ, Սարմարանի համար այսպիսի մագնետներ անվեր ստացել։ Բարբի։ Տանենք կպցինենք մեր Սարմարանին։ Ամբար Դե ինչ, արդեն տանն են, գնումները գնումներ, բայց ուտելու մասին էլ չպետք է մոռանանք։ Պատրաստում եմ սպաս, որը անբաժան է մեր տանից, մեր խոհանոցից, ահա, և որոշեցի պատրաստել կաղամբով և խաղողի տերևով տոլմա, շատ են սիրում խաղողի տերևով երեխաները, իսկ ամուսինը սիրում է հիմնականում կաղամբով, իսկ ես էլ սիրում եմ բանջարեղենային, այսօրվանը միայն գունավոր պղպեղները և կանաչ պղպեղ, ես սիրում եմ հիմնականում պղպեղները, իսկ միջուկը հյութի հետ, Ալենն է շատ սիրում, ստացվում է, որ ես ուտում եմ պղպեղները, իսկ հյութը եւ միսը Ալենն է սիրում, ամեն դեպքում տոլման մեր ընտանիքի սիրելի ուտեստներից է։ Ահա այսպես, այս տեսակի վրա ավելացնում եմ միայն ջուր, յուղ չեմ ավելացնում, քանի որ շատ յուղոտ է, իսկ այս մյուսի վրա ավելացնում եմ այն սոուսը, սոուսի մի մասը, որը ավելացրել եմ խճողակի մեջ, իմ մշտական հետևորդներն արդեն գիտեն իմ ամենահամեղ տոլմայի գաղտնիքը։ Եվ այսպես որոշեցի նաև ուշ երեկոյան պատրաստել փաբլիտներ, որը երեխաները շատ են սիրում և ուտում են հիմնականում ծիրանի ջեմով կամ նուտելայով։ Քանի որ Էլենս արդեն ուզում է դասավորի շորերը, դրա համար որոշեցի այսպես հենց նկարել, այստեղից սկսենք, լավ, Անգելինայի համար գնեցինք այս երկու տոպերը, ինքը հենց իր գնով 4 եվրո սևն ու սպիտակը վերցրեցինք, երկուսն էլ գեղեցիկ համադրվում է իր կիսաշրջազգեստի հետ, Անգելի շատ սիրուն սազեց, լավ էլ ճիշտ է, ինքը չերեկ է, ես ու Էլենն էինք ընտրել, բայց լավ ընտրել էինք իր համար, ասացին երկուսն էլ մնասեք, որ երկուսն էլ շատ լավ համադրվում է, իրան էլ շատ սազեց, այս Էլենիս շալվարն է, այսպես տակերով, շատ հարմար, ոչ շատ կիպ, ոչ տեսակ արդեն հանդերձարանում, այս Էլենիս յուբկան է, նրանից է, բայց այս մի քիչ ուրիշ մատերիալ է, ուրիշ կտորա, ձգվող է ավելի, ավելի լավ կտորա կարելի ասել իմ կարծիքով, չնայած գները նույնն էր, այս էսպես, այս վերնը շապիկը, այս Էլենս ընտրեց, այսպես սիրուն, որ համադրվի իրար հետ, ու այս սարաֆանը վերցրեցինք, շատ հավանեցին գույները, դե ամենօրյա Էլենիս համար ենք վերցրել, բայց կարող է իմ հագին էլ տեսնեք, Էլենին լավ մեծ էր, այսպես լայն էր այս վերևամասը, բան, ես սիրում եմ այսպիսի բաներ, ես կհագնեմ, որ ասում եք հագնես հագի, չէ, ես կհագնեմ, այս էսպես, ուրեմն այս մեր երեկվա գնումներն է, իսկ հիմա էլ բերմոտիկ բալես բաները, ինչ որ գնել էինք, ուրեմն դիր, այս Էլենի կոշիկն է, Անգելինայինը նույնի սպիտակներ, ուղղակի Անգելը արդեն հագել է Սալզբուրգից եկել են, երևի հիշում եք վիդեոյի մեջ երևում էր ինքը, դրա համար կեղտոտա չենք բերել, այս Էլենինը սա, ահա, Անգելինայի սպորտային, էլի հագներ ես, եթե այն հին վիդեոյի մեջ շատ սիրուն էր սազում, ահա այսպես, նայկը, ու իրա պուլին բանարը, արևս, իրա վերևը մենք վերցրեցինք փրիկ կյանքս, Անգելինայինը այսպես, չէ թարսը արևս, Անգելինայինը այսպես կարճ պուլիով վերցրեցինք, Անգելը մի քիչ ցնց թիթիզոտ բաներա սիրուն, դրա համար, ահա, սրա վրա գինը կա, էլ, հա, թե չէ, հա, տեսեք ուրեմն, ինչի ի նկատի ունեի, տեսեք 65 եվրոից, իջել է 50 եվրո, ինքը Նայկի համար, օրգինալ Նայկի համար շատ լավ գին է, նույն գինն էլ ի դեպ տաբատներ, ու Անգելինային գնել ենք շորտը մարզումների համար, էլի Նայկից, ես արդեն մի անգամ հագել է, ու տոպը,
էլի մարզումների համար եւ մի հատ էլ էսպիսի տոպ, մի քիչ ավելի փակ տոպ եւ ասենք իմ հա չէ դրանք կունեմ բեր բայց Անգելինային էլ էինք շալվարից վերցրել թե չէ Անգելինային բալես բան եմ նկարում արևս Էլենինը էսպիսի տոպ էսպիսի տոպ Էլենին վերցրեցինք էս լեգենդա տիպ բանը ավելի մարզումների համար ահա այսպես էս մասը ցանցով շատ սիրուն այ դեպ այսպես եւ Էլենես վերցրեց ցեփով տարբերակը որ ինքը մարզումներից հետո դպրոցում արդեն ինքը հետո այսպես վրան հագնի ու շատ սիրուն սազում է կոշիկների հետ իրանցը Էլենինես այսպես Անգելինային էլ դասեցի ընդհանուր սպիտակ Անգելինն էլ ունի ուներ արդեն Nike short ու մայկան իրան էլ գնել եմ այս մի խոսքով սիրելիներս այս մեր առայժմ գնումները այսքանն էլ իսկ մեզ այս հարցում օգնեց Էլենա այսպես սիրելիներս մի խոսքով հիմա այս հավաքենք ուղղակի Էլենը ուզում է դասավորի դրա համար ենք շտապում ուզում է արա Գիրանը պետք է այնքան միջապես սիրուն դասավորի դնի դարակի մեջ այսքանը որ համբերել է ամբողջ գիշեր այդ մեծ բաներ երկու գիշեր ճիշտ է մի խոսքով հիմա Էլենես դասավորի Անգելինն էլ տանենք մենք դասավորենք ինքը դժվար դասավորի լավ հետո էլի որ գնումներ անենք վաղը կմիանանք Այսել Անգելինային է, սրը պտտվի արևս, ահա։ Սևներ էի վերցրել, սևով հարմար չէր, սիրուն չէր։ Չես ես լավա, դուրդ գալիս է։ Բարով մաշես։ Բարի լույս սիրելիներս։ Այսօր երկու շաբթի է, օր է փոխվել մեզ մոտ, ու ես որոշել եմ, այսպես ինձ հավաքել եմ, ու որոշել եմ այսօր վերջացնեմ ինչ որ ունեմ անելու, որ գոնե այս տեսանյութը տեղադրեմ արդեն, որտեվ մի քիչ շատ ծկծկվեց։ Ինչպես տեսնում եք, երեկվա այդ սարաֆանն եմ հակել, որ ասեցի Էլենինա, բայց կարող էի հանկը տեսնեք։ Շատ հարմար է, շատ թեթև է։ Ընթացքում տեսնեմ, մի հատ ընդհանուր նկարել կանեմ կտեսնեք։ Հիմա դուրս ենք եկել, գնում ենք, քանի դեռ ամուսինս մի փոքր ժամանակ ունի մինչ աշխատանքի գնալը։ Անգելինայի հետ բանկ ենք գնում, որ Անգելինային բանկային քարտ անենք, քանի որ արդեն ինքը ունի ու այսա դասերը որ սկսվեց, այդ գումարային հարցերը, որ իր ամեն օրվա օգտագործվելի գումարը փոխանցենք իր քարտի վրա, որ ինքը կարողանա այդպես ավելի հեշտ ալինում օգտվելը, քան արձերն գումար տալ, մորանում ատանը, հետո զանգում ասում ադրամ ապանակս եմ մոռացել, չգիտեմ։ Որ այդպեսի խնդիրներ չունենանք, հետո արդեն ներբեռնում ենք հեռախոսի մեջ, ինքը կարողանում է հեռախոսով իր գնումները անի։ Այդպես դրանից հետո կմտնենք այնտեղ առևտրի կենտրոն, որոշ բաներ ունեմ գնելու այնտեղից ու մի խոսքով այսօր ամբողջ օրը առևտրային ալինելու, առևտրանենք, վերջացնենք, որ երեկոյան արդեն մոնտաժեմ ու տեղադրեմ այս վլոգը։ Մի խոսքով Ահա Անգելինան էլ հակել է, որ ասում է երեք։ Անգելը պատկվի մի հատ, տեսեք ինչքան սիրուն է ասում իրան։ Շալվարը, պոթասները։ Բանկում ենք արդեն, սպասում ենք մեր համարին։ Բանկում մեր գործերը վերջացրեցինք, հիմա եկել ենք առևտրի կենտրոն։ Այսօր էլ Անգելի հետ մի փոքր գնումներ անենք, տեսնենք ինքն ինչ է ուզում։ Որ հետաքրքիր բաներ լինի, կնկարեմ, դեզ էլ մասնակից կդարձնեմ, բայց թե ինչ էլ որ գնենք, հետո վերջում իհարկե ցույց կտամ անպայման։ Բարձրանանք վերև, այստեղ ցեա մի հատ մտնենք։ Հիմա գնանք մի հատ Անգելինային ջուր առնենք։ Ծարավ կոտորվում արդեն։ Էլ չդիմանում։ Մտնենք Բիլա ջուր առնենք, հետո արդեն դուրս գանք։ Ու գնանք հա ասում եմ որ եկել ենք մեր տան այս մյուս կողմի առևտրի կենտրոնը ու այստեղ ցեա կա մի հատ մտնենք ցեայում տեսնենք ինչ կա չնայած այս վերջերս այդքան էլ տենց ինչ որ լավ բաներ չեն ստանում իմ ճաշակով այսինքն կամ ճաշակը որնա որ սենց մտնես նայես ու ասես այս սրանից ուզում եմ ունենամ այ տենց բաներ լավ գնանք ջուր առնենք հետո կմիանանք ահա պաչկոնները միշտ նորաոճ։ Սիրում եմ։ Ունեմ։ Երեխեքներ ունեմ, բայց անցած տարի այնպես ստացվեց, որ չհականք, չէ՞ ապշայանը։ Անգերինան իմը մի երկու անգամ հակա, բայց քանի որ անցած տարի նորաոճը շատ լայն է,
շատ մեծը։ Դրա համար է դա ինքն էլ փոքրոտ այդքան չհականք, էս էլ ոչինչ։ Ինչ արժի 10 եվրո։ Արի, գնանք ընդդեմ երեխեքի երիտասարդների, այստեղ կա այսպես արդեն ամառային ապրանքները զեղչված, ասենք այս բլուզի համար 3 եվրո, այսպիսի բլուզներ, բայց դե ամառն անցավ։ Արի, ջինսերի լայն տեսականի, իրանք տեսնենք բուջուրիկների համար ինչեր կա, լավն են չէ ընգել։ Սրանք ընտրեցինք Ալենի ու Զոյկայի համար, անենք կասայի մոտենք, գնենք, գնանք, տեսնենք, եսի շատ լավն ու մենակ թե լինի հակը։ Ուրեմն եկել ենք տակո, նշեմ, որ փակվում է ու ամբողջ տեսականին 50% սեղչված է։ Այս գնումները, ահա, այստեղից էլ վերջացրեցինք, գնանք տուն, շատ ցույցտալու բաներ ունենք։ Մենք վերջացրեցինք մեր գնումները, Անգելը շատ հոգնած է, սոված էր, ամուսինս տարավ իրար հետ հաց կերան իրանք, ես սոված չէի, ասի ավելավա ես իմ գնումները վերջացնեմ։ Ահագին գնումներ ենք արել, այնավատը, որ տակոյից ինչ գնել ենք, քանի որ այս ֆիլիալը փակվում է, չենք կարողանալու հետ վերադարձնել, բայց մոտավորապես այնպիսի բաներ եմ գնել, որ գիտեմ կլինի հաստատ հակները։ Տեսնենք, լավ, գնանք տուն, մի հատ սուրճ խմեմ ու ցույց կտանք միասին, կտեսնենք, գնացինք։ Ուրեմն մենք արդեն տանն ենք, որոշեցի ավելի լավա տոպրակները բացեմ, դեռ չենք տվել, ոնց եկել ենք, այսպես դրած է, տոպրակները բացեմ, ապրանքները հանենք, որ հետո նոր սուրճս հանգիստ խմեմ։ Ուրեմն սկսենք թեայից, ուրեմն գնել ենք Քվելնայի, հա, Ալենի համար այսպիսի գեղեցիկ երկարաթև շապիկ, որը 10 եվրո է, 10 եվրո է զեղչված, գինը իշ, զեղչվերա 10 եվրո։ Գնել ենք Ալենի համար այսպիսի շապիկ, հիմիկվա համար, այս դպրոցի համար եմ գնել, հիմնականում ինքը շորտեր հագնում է դպրոցում, դեռ 2 ամիս կհագնեն, հուսով եմ, այս շորտը, սիրունա չէ տղես, շատ լավ որակի է, ինքը ունի էլի այս շորտերից, այնպես եմ վերցրել, որ մյուս տարի էլ կլինի հակը, Ալենը մի պա լցվել էր, հիմա նորից լավ մի հարելա, բոյովացել է, ու հուսանք, որ դե հեսա սեպտեմբերից էլ նորից բասկետբալը կսկսվի, հուսանք, որ չի թմբլի կանա էլի ու կլինի մյուս տարի էլ, հետո այս շորտի, ուրեմն սրանք գները չեմ ասում, իրանք 16 եվրոից զեղչվել են, այս 5 եվրո էր, այն 8 եվրո էր, այսպես իրանք զեղչվել են, այս էր, ու այս մեկը, որ ինքը շատ ամառային է, իր այսպես ավելի շատ հանգստի է, ծովափնյա, չգիտեմ, շատ դուրս եկավ, այսպես վերցրեցինք, այս մի քիչ ավելի մեծոտ է, հաստատ մյուս տարի է լինելու հակը։ Ահա,
այսպիսի շորտ ու շորտ ու մայկա վերցրել ենք Անգելինայի համար, չնայած ասեց, չգիտեմ կհակնեմ թե չէ, ամեն դեպքում ինձ շատ դուր եկավ, վերցրեցինք, որ այսպես ասած տան մեջ հագնելու համար, որովհետև ինքը շորտը բավականին կարճ է, տան մեջ ասեց կհագնի Զոյկայի համար, այս որ տեսանք միանգամից ես ամուսինս միասին ես վերցնում ենք, հա, ոչինչ, սիրունս էս պահի ամուր կեր, ամուր բրիկ էր, հա, իրանք հաց են ուտում, տեսեք, ինքը են մեր ասաց մեշկավինակ կտորա, շատ լավն է որակը, այս մասը ռեզին, ինքը մեջքը գոտիով, այսպես, ու այնքան ու այստեղ գրպաններով շատ լավն է որակը, կուզեմ անպայման հագը լինի, թեկուզ էս մի սեզոն է հագնի, օգնի մի հատ սենց փակի արևս, ու ինչն էր, Անգել ջան, մի հատ են կողմվանցի օգնի էլի քուրիկին արևս, ինչն էր, որ ինձ այդքան շատ բանը, որ ինքը 23 եվրոից իջել է ուղղակի 7 եվրո, 23 եվրո, որովհետև ես եթե տեսնեի 23 եվրո, մի գուցե չէ, հաստատ չէի տա առնե, իշխաներ ինձ դուր գար, որովհետև երեխայի այն շորի համար, ասենք, վերարկու լինի կամ սապոկ լինի, որ գիտես, տակություն է տալու իրան ամբողջ մի քանի ամիս հակները, բայց ես որ արդեն ամառային է, ասենք, հա, կարա սիրուն սպիտակ վերխով, ժակետիկով էլ սիրուն հակնի, դեռևս էլի, բայց ամեն դեպքում 23 եվրո, որ պետք է անցնի ու ինքը հետո էլ չի հակնելու, բայց որ 7 եվրո էլ վերցրեցինք, հիմա կփորձենք, սա մոդեռն, շատ լավն է, ուրեմն այս մեր ցեայի գնումները, ու այստեղ ցեայից այսպիսի նասկիներ էին, հա, ու այդպես այստեղ էլ Անգելինան որոշել է դեռ քանի դեռ տաննա, մեկ անգամ էլ իր այդ գեղեցիկ գույնը ստանա իր չոնկայի համար, ու քանի որ ինքը լավ է իրան դրսևորել էս ընթացքում, խելով գիրք է կարդում, դասեր է անում, դրա համար ամուսինս թույլ է տվել ևս մեկ շաբաթ ինքը այս գույնով պտտվի, դրա համար էս ներկնել ենք դներ, ուրեմն, իսկ տակոյից ինչ գնացինք, այնքան արագ ստացվեց տակոյի գնումները, որ չգիտեմ էլ նույնիսկ ինչ ենք բանարը, Անգելինայի հետ ամուսինս այդ ժամանակ գնաց արդեն աշխատանքից շատ արագի մեջ, ուրեմն Անգելինան վերցրել է էսի, չէ, էս մի քիչ, հա, 31-ից 34 իրենց համար, էսպիսի նասկիներ, կարճ բոթասների, ես ես գույներովը վերցրեցի, ամեն դեպքում իրանք սև կամ սպիտակ են հագնում, հիմնականում սպիտակ են հագնում, բայց դե միգուցե ինչ որ գեղեցիկ գույնի հետ համադրեն շորերի հետ, այսպիսի նասկիներ, բանես ուզում արևս, ներկա վերցրու գնա, կարաս, ուրեմն այս կտրոնները սա, ուրեմն Զոյկայի համար վերցրել ենք, այսպիսի շատ սիրուն, լավ, իրենը կարելի է ցույց տամ, այսպիսի շատ սիրուն ներքնաշորիկներ, այսպես, նման կապարտեզի, որ ամեն օրը մի հատ թաձա հագնի մողջիկը, լավ, այսպես, հա, ուտորը թաղերա դերի, դուսելու է, սա փորձելու ես, կեր հացեք, հա, այսպիսի բան ենք վերցրել, տրիկոներ ա ինքը, մի հատ էս էս բուտերով ա սիրուն ինչ-որ շուրջած գեստի հետ հագնելու, մի հատ է ինքը հենց ամբողջական սպիտակ, էս էլ Ալենին է, էս էլ շատ հավանեցի, լավն ա, չէ տղես, սկզբնական օրերի համար կհագնի դեռևս դպրոցում, եթե չէ մեծայինքը մյուս տարի հաստատ կլինի հագը, էս էլ ա Զոյկայինը, տեսեք, այս 9 եվրո էր, այսպես, հետևը երկար, այս մասը շիֆոն է, այստեղ կտոր շատ եմ սիրում այս ձևը, այս էլ է Զոյկային է, բայց այսը, հա, պիտի լվացվես, որ հետո նոր հագնենք մանկապարտեզի համար, որ սիրուն հագնի գնա մանկապարտեզ, ուրեմն իմ համար ինչ վերցրեցի, այսպիսի շորտ, սենց ինքը շատ սիրուն է, ու դեռևս հլը որ կարող եմ հագնել, եթե ոչ մյուս տարի հաստատ մեշկը ռեզինով, ինքը էս թույլ շատ հով կտորն է, ու իր հետ համադրեցի այս բլուզկան, որը կարծում եմ հետը շատ սիրուն կսազի, ու ինքն էլ որ թույլ է, 38 չափսն է, ինքը 14 եվրո էր, այսպես, դե ամեն ինչի, ասեցի, որ տակոն փակվում էր, գնա մրուտըտ լվա արևս, որ տակոն փակվում էր, ամեն ինչի 50% ենք վճարը, միայն, այդ ֆիլիալը փակվում էր, այսինքն սրա համար վճարել ենք 7 եվրո միայն,
Այ այսենց թևերը ու ինքը լավ որակ է, այսենց։ Իմ կարծիքով շատ սիրուն կհամադրվի միասին։ Ուրեմն մեկ էլ վերցրել եմ այս գույնը, այսենց շորտի տաբաչնի գույնը, էլի իր հետ, որ այսպես գեղեցիկ կհամադրվի, էլի։ Հիմա մի արի մոտիկ, որ չկպնես շնգրի, նստի, որ հիմա փորձենք վերցրել։ Հա, վերցրել ենք այս անգերինան, էլի իր համար սպիտակ ու սև նասկիներ է գնել։ Այստեղ ուրեմն այսպիսի էլի տնային հագնելու, ուղղակի շատ թեթև, սենց ինքը ազատ, մայկա, ջինսի շորտերի հետ հագնելու։ Հիմա այ որ հիմա չէ, մի հատ պետք է անպայման պարզաջրեմ, ես նոր շորերը հիմնականում մի հատ թեթևակի, կարծում եմ շապերը, եթե ոչ բոլոր, պարզաջրում ենք, կլվանանք, արևս խանգարում է ճուտես։ Գնահանի, որ փորձես, էլի գնա էսի փորձի Էլենի հետ, արի, ծեկա։ Ձեկա, զգուշանցի գնա, թո Էլենը հագցնի, արի տեսնենք։ Լա, սյո, զոյ։ Տիկը տիկը բակի, տիկը տիկը բակի։ Դե գնացեք, փորձեք։ Հա, հիմա մի հատ կպարզաջրեմ, արևա կչորանա ու գեղեցիկ շորտի հետ արդեն հասկացաք, շատ սիրուն է լանվելու ու մի հատ կասկածում էի, բայց քանի որ այս ոճը շատ եմ սիրում, դեմնել որ ձմեռ է, որոշեցի մի հատ էլ այսպիսի, ուզում էի սվիտեր, հետո մտածեցի սվիտերի փոխարեն կարելի է այսպես երկարոտ բան վերցնել, ուղղակի սիրուն շորիկ է, այսպես ինքը գործվածքա, թևերն է, շատ էի ուզում, ունեմ սրանից կարմիրը, այս տիպի կարմիրը, բայց ինքը ահագին մեծ է իմ համար հիմա, այս գույնը շատ գիտեք արդեն, որ ես սիրում եմ այս գույնը, ու ձևն էլ շատ սիրուն էր, կարծում եմ կհագնեմ, կտեսնեք, տակը էլի ռեզինով, վիզը, այսպես, ուսերի վրայից, ջան, որ հագցնի կեկանչեք ինձ, այո, ահա, մի խոսքով սիրելիներս, այս էլ էսպես սրագինն էլ մի հատ ասենք, 30 եվրո, այսինքն վճարել ենք 50%-ը, 30 եվրոյից մի խոսքով 15 եվրո են վճարել, այս էլ իմ այսօրվա գնումները, ես գոհ եմ իմ առևտրից, քանի որ ավելի քիչ ենք վճարել, ինքը ձեղջերով էր, մի խոսքով, մի խոսքով կարիք չկա, կարծում եմ գին նշելու, արդեն պարզից էլ պարզա, որ ահագին շատ է, բայց դե սեպտեմբերա ու տեսնում եք շատ ենք ուղակի երեխեքինը, մի կողմից այնպես եմ գնել, որ ամենքին գոնե մեկ ձերքա, այսպես ասած, նորը լինի ու դե իրենց եղածնել, հետո արդեն հիմնականում մեկ էլ կունենանք մեծ առևտուր, արդեն հոկտեմբերի, նոեմբեր այսպես, ավելի ձմեռային մի փոքր, հետո արդեն նոր տարվա, մի խոսքով աստված առաջ, աստված տա միայն առողջություն լինի, առողջ լինենք, կարևոր չի շորը, նորը, հինը, կարևորը, որ մաքուր լինի, կոկիկ լինի իմ կարծիքով ու գեղեցիկ համադրված լինի։ Մի խոսքով սիրելիներս, ասենք շնորհավոր տղես, շնորհավոր լինի բոլորը, հիմա ես ես հավաքեմ, մի հատ սուրջ դնեմ, սուրջ խմենք, Զոյկան լավ, հեսա որ գա Զոյկային էլ ցույց կտամ, լավ մնացեք, առողջ եղեք, ինչ ասեմ, ամեն բան շատ լավ է, իրոք ամեն բան արդեն իսկ լավ է, եթե մենք ապրում ենք, շնչում ենք, ամեն առավոտ Աստված չի մոռանում ու մեզ արթնացնում է, մեր հարազատներին արթնացնում է, այդ արդեն երանություն է։ Դուք շատ լավ գիտեք հիմա իմ մտածմունքը, որն է, հիմա իմ այս աչքին էս ոչ մի բանը չի երևում, բայց դե ես էլ մայր եմ, պարտավոր եմ, պետք է անեմ, որովհետև ճիշտ է, ես հիմա անհանգստանում եմ իմ մամայի համար, բայց ես էլ ունեմ 4 բալիկ, որոնց էլ պետք է ուժեղ, այսպես ամուր նյարդերով և ադեկվատ մայր, այսպես կարող եմ ասել, դրա համար ես ամեն բան անում եմ, որ իմ երեխաները և ինչ շրջապատող ոչ ոք իմ դիմացին ինչ փոխանցվի իմ ներքին հուզմունքը, իմ ապրումները ու իմ այդ օրվա, ասենք, վատ տրամադրությունը, այնպես որ սիրում եմ բոլորիդ, լավ մնացեք, կհանդիպենք շատ շուտով։ Զոյա, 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 վայ շնորհավոր, սիրունա, մի արի առաջ, սիրունա, դուրդ գալիս ա։